24 օրում 1240 մշտադիտարկում։ COVID-19-ի համաճարակային կանոնների խախտման 158 արձանագրություն։ Քաղաքաշինության տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմինը շարունակում է հանրային տրանսպորտում ստուգումները։ Ախտանիշի տարան վերում եք սանիտարական պաշտպանության տեսքի։ Քաղաքաշինության տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմնի եւ առողջապահության ու աշխատանքի տեսչական մարմնի աշխատակիցները միայն այսօր Քանաքերձեթուն վարչական շրջանում դիտարկել են ուղևորափոխադրում իրականացնող 80 տրանսպորտային միջոց, արձանագրել 14 խախտում։ Արձանագրությունների բնույթը հիմնականում կրել են դիմակների չկրելը, ինչպես նաև ախտանիշ հեղուկների բացակայությունը տրանսպորտային միջոցների ուղեսրահներում։ Տեսչական մարմնի մասնագետներն արձանագրում են համաճարակային կանոնների պահպանման առումով վարորդներն ավելի զգոն են դարձել, իսկ ուղևորները դեռևս ըմբոստանում են։ Իսկ անգամ խթանում դիմակով հորդորեք թող դեն դիմակ։ Ոչ չի դնա, բաժելապես, բաժել։ Ախ, չեն կարում ցավը տանը, մեռնում են կասելով։ Ասում են վրես գորում, ախ։ Դու քիչ եք գրում։ Ասում է քո գործը չի, թոնձի բռնեն դու գան։ Դու քիչ եք գրում։ Այ դի որ դուք չեք կարում, չեք կարա պահանջել։ Բանավոր նախազգուշացումներից տեսչական մարմիններն անցել են գրավոր նկատողությունների, քանի որ խախտումները հաճախ նույն կերպ շարունակվել են։ Մեր ուժերը չեն գեներացրել միայն Երևան քաղաքի ներքաղաքային հանրային տրանսպորտում իրականացնել համապատասխան միջոցառումները, մենք իրականացնում ենք նաև մշտադիտարկումներ Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերից Երևան քաղաք իրականացվող կանոնավոր եւ ոչ կանոնավոր ուղևորափոխադրումների կազմակերպման գործընթացի նկատմամբ։ Դիմակ դնելուց մինչեւ ախտահանիշի առկայություն տրանսպորտային միջոցները սպասարկող ընկերությունները, եթե չպահպանեն այս պարզ կանոնները, ապա նրանց նկատմամբ կսկսեն կիրառվել վարչական տույժեր։ Ներկայումս սկսվել է վարչական իրավախախտման վարույթներ տվյալ կազմակերպությունների նկատմամբ։ COVID-19-ի տարածումը կանխարգելելու նպատակով հասարակական տրանսպորտի վերահսկողությունը կշարունակվի։ Անի Օհանյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։